դատախազությունից մի տեղեկություն տվեցին, ես ուզում եմ կիսվեմ, որ հյուրընկալումներ հետո չլինի, գլխավոր դատախազը առաջարկել էր, որ 5 ծնող բարձանա վերև, բայց ես ասացի, որ այստեղ բոլորը 5 ծնող են, բոլորը մի մարդ են, եղբայրները և գլխավոր դատախազին կրկին անգամ հորդորեցի, պահանջեցի, որ իջնի, երաշխավորելով, որ այստեղ որևէ մեկը չի ցանկանում բռնություն գործադրել, որովհետև եթե մենք բռնություն գործադրեինք, մենք այդ գործադրումը վաղուց կանեինք։ Հիմա մենք սպասում ենք գլխավոր դատախազին ու սիրելի ծնողներ, աջակիցներ, ձեզ հորդորում եմ, այնպես արեք, որ մենք մեր խոսքի տերը լինենք, ես ասել եմ, մենք ուզում ենք, որ գլխավոր դատախազը իջնի և պատասխանի մեր ամենակարևոր հարցին, հիմա մենք սպասում ենք գլխավոր դատախազին։ Սիրելի ընկերներ, միչ կլսենք լուրը, որ գլխավոր դատախազը իջնում է, ձեզ է ուզում դիմել մեր հերոս Մխիթար Գալեյանի հայրը, հիմա խոսափողը փոխանցում եմ իրեն։ Սիրելի բախտակիցներ, այսօր եկել է ժամանակը, որ գլխավոր դատախազը որոշի իր ընտանիքի բարոյականության աստիճանը, եթե չորոշի, ճիշտ որոշում չկայացնի, ես անկեղծ եմ ասում, պատասխան չունեմ ինչա կատարվելու, ընտանիք չեմ ուզում մտնեմ ոչ մեկի, բայց եթե դուք մեր ընտանիքների պահանջը ճիշտ չկատարեցիք, ընտանիքի դա ամեն ինչով անցնելու ենք, ոչ մի ծնողի համար պատասխանատու չեմ արարքի, ընդուպի ընտանիքի բարական աստիճանը, իջիր, ծնողները, զավակները, հարազատները, կրտողները տեսնում են դուք ով եք, իջիր, 5 հոգին ոչ բարձանա, որ 10,000 եք սպանել, իջի, չենք խնդրում կեզ, իջի ասում եմ, պահանջում եմ, նույն մարդասպանը դու ես, եթե ճիշտ ես,